Հարգելի այրենակիցներ, գտնվում ենք 7&G ափին։ Այստեղ գյուղացիները հայտնեցին, որ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը կառուցում է հատուկ նստավայր դղյակ։ Հիմա տեսեք, ես ձեզ ցույց եմ տալիս, թե ինչ ծավալի է այս շինությունը, կառուցված Փարիզը, հսկայական այսպես ձգվում է։ Սա այն ճանապարհն է, որով մենք կարող ենք սոտքով, քարվաճառով գնալ դեպի Ստեփանակերտ, այսինքն այն մայրուղին է Մարտակերտի շրջան տանող, որը նաև Ստեփանակերտին էինք մենք միանում Սևանից, հիշում եք, հայճանապարհը Նիկոլ Փաշինյանը հանձնեց իր թուրք ընկերոջը Ալիևին։ Սեք այս բարիսներն են, դղյակի դռներն են, այստեղ իհարկե ինչ-որ ավտոմեքենաներ կան, ինչ-որ գործնեություն են ծավալում, մեջը առայժմ սարքած չէ, բայց որ սենց նայեք, կտեսնեք, նույնիսկ մեքենաներ կան մեջը։ Գիտեմ, կամերա է այստեղ տեղադրված, կամերան ինչի համար է, չեմ իմանում, բարև ձեզ, դուք էստեղ աշխատող եք, չէ, իսկ ստեղ աշխատողներ կան, բարև ձեզ, ինչի եք փակում դուռը, օյ, տեսեք ոնց բարկացան, ուի շունիկ էլ ունեն, այստեղ սպիտակ, ինչ-որ մարդիկ կան ներսում, բավականին բարկացան, երևի Արայիկ Հարությունյանը հատուկ հրահանգ է տվել, որպեսի դռները չբացեն, բայց դե կարևոր չէ, այնպես չէ, որ ստեղ բոմբեր են, ինչ-որ բաներ են, ներսից է կարելի այստեղից ինչ-որ նկարահանումներ անել, ձեզ ցույց տամ, որ տեսնեք, հսկայածավալ շինարարություն է, նույնիսկ այստեղ սևահող են բերել, լցրել, երևի նաև մասնավոր անտառ պետք է կառուցեն, տեսեք, հրավտանք գազ, գազել է կառուցված, գազի խողովակներն են, գազամատակ արարման համար խողովակներ են կառուցվել։ Բարև ձեզ, կներկայանակ, դու կով եք, կարող եմ, եթե չեք ուզում։